Բաբաջան թաղը աշխարի ամենալավ թաղն էր։ Հիմա բոլորը երևի կասեն մերն էր։ Չէ, մերն ուրիշ էր։ Մեր թաղի Վալոդյաձային հաջողվել էր հոսանքով աշխատող մեծ ջեռոցներ գտնել։ Քաղաքում արդեն ալյուր կար, բայց հացի փռերը չէին աշխատում։ Լույսը քիչ էր։ Վալոդյաձան ու Համոդյաձան որոշել էին հաց թխել բոլորի համար։ Թաղի կանայք խմորը տանը անում էին, տանում, իրենք էլ թխում էին, անվճար։ Եթե ինձ հարցնեք, ինչ բույր ունեն մոր ձեռքերը, ես կասեմ խմորի։ Մամաս առավոտները աշխատում էր մարդիկ թերթում, գիշերները խմոր հնցում, ժանաձյուծայի հետ, նրանց համար, ովքեր ալյուր ունեին, բայց ֆիզիկապես ի վիճակի չէին խմորանել։ Իսկ մեր ընտանիքը ամեն օր մի սպիտակ հաց էր ունենում։ Մամայիս աշխատավարձն էր, օրը մի հաց, սպիտակ ալյուրով թխված։ Եզակի բան էր այն տարիներին։ Մեր թաղի աշխարացունց իրադարձությունները բակային համերգներն էին։ Դրանք միշտ ես էի վարում։ Տատան, Տաթևիկ Բալայանը, երգում էր, ու այդպես էլ շարունակվեց տարիներ։ Ես համերգներ էի վարում, Տատան երգում էր։ Ինչ էինք երգում? Ալագյազի փեշերը։ Ալագյազի փեշերը Նինո։ Ինքը հիմա Արցախի Հանրապետության վաստակավոր արտիստ է։ Ալագյազի փեշերը Նինո։ Երբեմն մեզ հաջողվում էր դպրոց գնալ, երբ շատ չէին կրակում։ Օրերից մի օր դպրոց եկավ Սերգեյ Վլադիմիրովիչը ակորդիոնով ու սկսեց երեխաներ հավաքել մանկական երգչախմբի համար։ Նա հաճախ էր կրկնում, երեխաները փողոցում չպիտի մնան, երեխաները ավերակներում չպիտի խաղան։ Խումբը Արցախի բալիկներ կոչվեց։ Շուտով այն շատ հայտնի դարձավ ամբողջ Արցախում, հետո նաև Հայաստանում։ Հյուրախաղերով հաճախ էինք լինում մարզերում։ Մենք գյուղից գյուղ էինք գնում, քաղաքից քաղաք։ Ամենաշատը սիրում էինք զորամասերը։ Պատկերացրեք մարտերից եկած զինվորների ու երեխաների հանդիպումը։ Մենք երգում էինք, նրանք պարում։ Մամաս չէր թողնում, որ մենք սահնակ քշենք, որովհետև վախենում էր մեքենաներից, որոնք այն ժամանակ հատուկ կենտ էին քաղաքի սառցակալած փողոցներում։ Շատ-շատ սայլակների պիտի բախվեինք։ Դե, բայց մամաս մեծ վախ ուներ, որ մեզ հենց մեքենա կխփի, կամ էլ մենք կընկնենք ու կջարդենք մեջքը, ոտքը, գլուխը։ Բայց չգիտես ինչու նա դեմ չէր, որ համերգների գնամ հրետակոծության տակ, անցնելով ընդամենը մի քանի ժամ առաջ ազատագրված տարածքներով, որոնք հնարավոր է ականապատ էին ու որտեղ հնարավոր է դերթակնված էր թշնամին։ Մամաս դեմ չէր, որ Արցախի բալիկների հետ համերգների գնամ կոտրած ապակիներով ու ծակ տանիքով ավտոբուսով։ Նոր փորված խրամատներում լինեմ։ Տուն էի հասնում գիշերները, ոչ մի հանդիմանական խոսք։ 1993 թվականի հոկտեմբերին մանկական երգչախումբը Արցախի մյուս համույթների հետ հրավեր ստացավ Մոսկվայից։ Գյուլիստանի պայմանագրի կնքման 180-ամյակն էր նշվում։ Մենք պիտի մասնակցեինք։ Արցախի պաշտոնական պատվիրակությունը ղեկավարում էր Կարեն Բաբուրյանը, այդ ժամանակ ԼՂՀ Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնում էր։ Մշակույթի համար պատասխանատուն Նելի Ոսկանյանն էր։ Բաբուրյանը մեր կարմիր իկարուսի արջևից էր գնում, սպիտակ նիվայով, տիկին Ոսկանյանը մեզ հետ իկարուսում էր։ «Կալոնը զալ դոմը Սայուզով»։ Հենց այդտեղ էր տոնական համերգը, որի երկրորդ մասում ռուսական երգարվեստի աստղեր էին՝ Թամարա Գվերցետելին, Ալեքսանդր Մալինինը, Դմիտրի Մալիկովը և ուրիշ հայտնի դեմքեր։ Նրանց միայն հեռուստացույցով է տեսել, ու իմ անունը այդ աստղերի հետ հայտնվել է նույն համերգային ծրագրում։ Ես տրիոյի կազմում առանձին համարուն էի։ Ղարաբաղի բալիկն ենք, տեսեք ինչքան լավիկն ենք, մեր պապերի հույսն ենք, մեր տատերի լույսն ենք։ Շատերը համաձայն եք ինձ, որ աս գրամպին գնան Արցախի բալիկներում։ Մեզ հետ աշխատում էին լավագույն մասնագետները, մեզ համար երգեր էին գրում լավագույն կոմպոզիտորները։ Պատիվ եմ ունեցել կոմպոզիտոր Էդուարդ Ղազարյանցին ճանաչել։ Հենց Արցախի բալիկներում են առաջին անգամ երգել Անդրեն, Ռազմիկ Ամյանը, Տաթևիկ Բալայանը, Վարդան Բադալյանը։
Բազմաթիվ տաղանդաշատ արվեստագետներ են իրենց առաջին քայլերը արել այդ համույթում։ Մեր մոսկովյան շրջագայությունից մի պատմություն է շատ լավ տպավորվել։ Երևան-Մոսկվա ինքնաթիռում եւ հետդարձին ուղևորների հասանելի սնունդը, սնազան պահածոներ, փոքրիկ տարաներով ջեմ, պանիր, ոչ գնալիս, ոչ գալիս, մեզնից ոչ ոք չկերավ։ Բոլոր երեխաները տարաշխարի կուտելիքը պահեցին տուն տանելու համար։ Երևանից տուն այն ժամանակ հասնում ենք 12 ժամում, կարմիրի կարուսով։ Երբ Գորիսում կանգնեցինք, մեզ արդեն սպասում էին քաղաքի բնակիչները։ Եկել էին Արցախի բալիկներին տանեն իրենց տները։ Գիշերը վտանգավոր էր դեպի Արցախ ճանապարհը շարունակելը։ Գիշերը ճանապարհներին ավելի շատ էին գրակում։ Կրևը պրծալա։ Я не навсегда. 1924 թվականի մայիսին կնքվեց զինադադարը։ Մենք հաղթել էինք։